Պարոն նախագահ, որոշ գնահատականներով այսօր Նիկոլ Փաշինյանի դեմ խորհրդարանում անվստահության գործընթաց սկսելուն դեմ է մեկ Նիկոլ Փաշինյանը, մեկ էլ դուք։ Այսինքն ձեզ ներկայացվում է գործող իշխանության թիկունքը պահելու ուղիղ մեղադրանք։ Ինչու եք դեմ իմփիչմենթին։ Իսկ դուք վստահ եք, որ Նիկոլ Փաշինյանը դեմ է։ Ես օրինակ վստահ չեմ։ Այդպես են ներկայանում։ Ո՞վ է ներկայանում։ Որտեղ Նիկոլ Փաշինյանը ակնհայտ զրոյի ձգտող հավանականություն իմփիչմենտի բերելու է նրան, որ Նիկոլ Փաշինյանը 6 ամիս որևէ նման գործընթաց ունենալու կամ չունենալու երաշխիքը ունենալու։ Ես վստահ չեմ, որ դա ճիշտ է։ Ուղղակի քարոզիչներ կան, որ մտել են այս խնդրի մեջ, իմ տպավորությամբ լավ չպատկերացնելով, թե ինչ են անում։ Գործընթացին ձեր ընդհանուր գնահատականը, արդեն թեկնածուներ կան, այնուամենայնիվ ինչ որ բան ընթանում է։ Ձեր քաղաքական թիմը խորհրդարանում ամենամեծ ընդդիմադիր Ես չեմ լսել մեկ մարդու կարծիք, որ դա իրատեսական սցենար։ Նույնիսկ նախաձեռնողները ասում են, հա ինչ ա եղել, փորձենք, չլինի, չլինի։ Անգամ թեկնածուն։ Անգամ, հա։ 10 օր առաջ ուրիշ կարծիք։ Նույն թեկնածուն 10 օր առաջ ասում էր, դա իրատեսական չէ։ Հիմա ես ավելի պրագմատիկ մարդ եւ մտնել մի պրոցեսի մեջ, որը զրոյին ձգտող հաջողության հավանականություն ունի, ինձ համար դա իսկապես հետաքրքիր չի։ Ես կարող եմ ասել, թե ում է դա հետաքրքիր։ Ում։ Օրինակ, կարող է մարդ կա, ում համար, օրինակ, 48 ժամ լինել վարչապետի թեկնածու, դա կյանքի երազանք է։ Ուղղակի կյանքի երազանքն է, պատկերացնում եք, հանկարծ անհայտ, ոչ մեկ տեղը չգիտի, ու դու քննարկումների կենտրոնում ես հայտնվում, հարցազրույցներ ես տալիս, քեզ տաղավարներ են հրավիրում, օնլայն քո հետ միանում են, դու կարծիք ես ասում, դու դառնում ես ինչ որ մի այդ պահի համար մի կենտրոնական դեմք։ Եթե մարդու համար այդ 48 ժամը ուշադրության կենտրոնում լինելը, կրկնեմ, կյանքի երազանք է, օքեյ։ Բայց դա չի նշանակում, որ մենք պետք է բան անենք, ֆոն դառնանք կամ դեկորացիա դառնանք այդ երազանքը իրականացնելու համար ինչ որ մարդկանց։ Այդ դրա համար։ Ի դեպ, բառն էլ ճիշտ չի օգտագործում, խոսք գնում է վստահության քվեի մասին։ Ասում են, փողոց պիտի հավաքեն, գողերն են, չէ՞ դա ասում։ Փողոցի ճնշման ճանապարհով հարցը լուծել։ Եթե դու այնպիսի փողոց ես հավաքել եւ ճնշումդ այնպիսի ուժգին է, որ կարող է 20 հոգի ասենց հրաժարվել, այն հրաժարականն եք պահանջում։ Բանը ո՞րն էր քվեարկուզը։ Վարչապետը հրաժարական է տալիս, հարցը լուծում ես, իսկ դրա համար պետք է նախահեղափոխական իրավիճակ փոփոխություն։ Այս փողոցի կոնտրոլը իշխանությունը պետք է կորցնի։ Իսկ սա նշանակում է հրաժարական կամ հեղափոխություն։ Այն սիրուն անուններով, ինչ որ սահմանադրության վրա հղումներ կատարելով բան, ման, անդուրջ է դա։ Դրա համար մենք չենք մտնում այդ պատմության մեջ, հիմա ֆրակցիան հայտարարություն է արել, որոշ կետեր ա նշել։ Հիմա եթե մարդկանց հետաքրքիր է, թող զբաղվեն։ Դա ինֆոպովոդ է, այդ ինֆոպովոդը հնարավորություն է տալիս հարցազրույցների, բաների, օքեյ, ճանաչելիություն է ավելացնում ինչ որ մարդկանց, ում քիչ են ճանաչում եւ ովքեր նեղվում են դրանից միգուցե։ Գիտեք, ինձ ծանոթ են նաև գնահատականներ հենց մարդկանց, որոնք ընտրել են ձեզ, ձեր գաղափարակիցներն են մեծ հաշվով, որոնք ձեզ մեղադրում են այս փուլում գոնե մի փոքր սեփական վարկանիշի մասին չմտածելու համար եւ գոնե ֆորմալ առումով մի պահ ոչ թե լոգիկ մտածելու եւ խնդիրների էության մեջ խորանալու, այլ զուտ մակերեսային Նիկոլ Փաշինյանի դեմ ինչ որ մի բան է տեղի ունենում, ես միանում եմ դրան։ Այսպիսի պահանջներ են ձեզ ներկայացնում։ Նայեք, ես հավատում եմ ձեզ, որ կա երևի նաև իմ կողմնակիցների մոտ մի զանգված, որոնք ասում են, դու, քանի որ ես պրագմատիզմից եմ խոսում, որ պրագմատիկա նաև սա անում։ Ընդունում եմ սա, բայց այդ դեպքում ես չեմ։ Հիմա միգուցե ես սկսեմ դա անել, մի ավելի մեծ, ասենց ասեմ, հատված իմ աջակիցների ինձանից կհիասթափվի, չգիտեմ։ Հետո դա մի բան ա լինելու, մի քայլեր են լինելու, որոնք իմ էության հետ սենց չեն խոսելու, որոշակի դիսկոմֆորտ ես ներսում կզգամ։ Բայց զուտ պրագմատիկ տեսանկյունից ճիշտ է։ Պարոն Քոչարյան, խմբակցության հայտարարության մասին հիշեցրեցիք։ Խմբակցության հայտարարության մեջ բավական ուշագրավ էր մի հատված, որ խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը ընդգծել էր, որ սա թիրախավորում է եւ Հայաստան խմբակցությանը, եւ նաեւ ձեզ այս գործընթացը։ Ձեզ ով է փորձում թիրախավորել, որովհետեւ մենք դրանից հետո տեսանք ընդդիմադիր շրջանակներում փոխադարձ քննադատություններ եւ ամենահիմնական, այսպես, հիմնական հարցերից մեկն այն էր, որ թեկնածու խնդիր կա ընդդիմադիր դաշտում եւ չեն կողմնորոշվում ընդդիմադիրները, դրա համար քննադատության սլաքները նաեւ ուղղվում ձեր դեմ։ Ի դեպ, հիշեցնեմ, որ նաև «Պատիվ ունեմ» խմբակցության ղեկավարը, երբ որ հարց հնչեց լրագրողների կողմից, որ ենթադրենք Ռոբերտ Քոչարյանի թեկնածություն առաջադրվի, դուք ինչպես կվարվեք, նրանք ասացին, որ կողմ կքվեարկեն։ Ինչու են ձեզ թիրախավորում։ Սկսենք այդտեղից։ Ну, առաջինը, հենց իրեն շեֆը ասեց, որ հանգիստ թողեք Քոչարյանին։ Եւ ենթադրում եմ, որ սա առաջի հերթին պետք է կուսակիցներին վերաբերվեր, հետո այսպես կուսակցական շրջանակներից ավելի դուրս։ Բայց «Պատիվ ունեմը» ինքը, իրենք հայտարարեցին, որ իրենք թեկնածու չունեն։ Նա տարօրինակ չի թվում, թե կուսակցությունը, որը երկար տարիներ եղել է իշխող կուսակցություն, թեկնածություն չունի։ Օրինակ, իմ մոտ հարց է առաջացնում։ Համապատասխան որակներ ունեցող մարդ չունեն, թե չեն ուզում, որովհետև հեռանկարը չեն տեսնում։ Համոզված եմ, որ համապատասխան որակավորում մարդիկ իրենք ունեն իհարկե։ Հեռանկարը չեն տեսնում, դրա համար թեկնածու չունեն։ Հիմա Հայաստան դաշինքը ունի վարչապետի թեկնածու։ Մեր ֆրակցիայից միայն մի 8 հոգի կարան վարչապետ լինել իրենց անցած ճանապարհով եւ փորձով։ Բայց կրկնում եմ, մենք ուղղակի մարդ չունենք, որը 48 ժամվա համար պատրաստ է նման քայլի գնալ։ Ես չեմ կարծում, որ որևէ լուրջ թեկնածու պատրաստ է ուղղակի մտնել այդպիսի գործընթացի մեջ։ Իմ գնահատականը դա է։ Հիմա երևի ձեր հարցը դրան է վերա։ Ով է թիրախավորում։ Այո, ով է ձեզ թիրախում եւ Նրանց, ինչու։ ովքեր այդ թեման քշում է։ Նախաձեռնողներ եւ կոնկրետ աջակցողներ։ Ես տվյալ դեպքում ենթացեք սա ձեր հանրապետական կուսակցությունն է, ես ենթադրում եմ։ Դե փոխադարձ վիրավորանքն այդ երկու խմբակցություններից էր։ Հիմա իրենք ընտրել են այս մարտավարությունը, թող շարունակեն։ Ինչ վերաբերում է ինձ թիրախավորելուն, ես թիրախավորվելու իմունիտետը արդեն ունեմ, գիտեք, քանի տարի։ Շատ, շատ երկար տարիների փորձ ունեմ։ Բայց սա մի առավելություն է տալիս։ Դու չես խոսում, քո մասին սա խոսում է։ Ես 2 տարի չեմ խոսացել, իմ մասից խոսում են։ Okay, դա քաղաքականության մեջ դա վատ չի։ Մարդ կա, որ ինքը չի խոսում 2 ամիս, իրեն մոռանում է։ Տվյալ դեպքում սա այն դրական կողմն է, թիրախավորելու պրոցեսի դրական կողմն է։ Երևի ազգանունս էլ է։ Հիմա Լևոնը խորհրդարանում մի ելույթ ունեցավ, հանգիստ ելույթ էր։ Հետո 2 ժամ ԿՊ-ականների կեսը գրվեցին եւ սկսում էին դրա թեման խոսալ։ Եթե Լևոնը մի ելույթով կարող է 30 ԿՊ-ական խոսացնել, փայլուն է։